Բանավոր իրանք էլ են ձեր հետ խոսած։ Լացել են ախպերից օրենքը, ճիշտ է թե չէ, կա թե չէ։ Ստղի գրած չի այդ օրենքի մասին, այդ օրենքը կա թե չէ։ Խի գրած չի, մի տողը ընդամենը, որ այդ օրենքը չի գործում։ Կամ այդ օրենքը գործում է։ Մի տո, այս սաղ գրել ես, պեչատել ես, ստորագրել ես, Արայիկ Պետրոսյան, համայնքի ղեկավար։ Արա մի տողը խի չեք գրել ախպեր։ Ես ի՞նչ գործել եմ, ոչ, արա մարդ չի հասկանում։ Այդ չի կարելի այդքան չսիրել երկիր, չի կարելի այդքան չսիրել ձեր գյուղն ու գյուղացուն, արա։ Չի կարելի այդքան չսիրել քո համար պատերազմ գնացած մարդուն, արա։ Այդ դուրակ մարդ է, զորրո պետք է ուղեղներ մցնեի, թե ինչ է ինչոց է։ Թե ինչ է կոչվում բարոյական նորմեր, ինչ է կոչվում դաստիարակություն, ինչ է նշանակում սիրել։ Երբ որ բանա օրենքը ամեն ձև հարմարցանում է, որ գյուղի կեսը սեփականացնեք, հես հասմը ձեր համար արուն տվածին պետք է մի մետր հողտակ արա, են գելեք դուք, քանի ամիս է քաշքշում եք արա, ասեք, կա այդ օրենքը, թե չկա արա։ 3 տարի։ 3 տարի կարելի է այդ հարցի պատասխան մանգալ այդ օրենքը կա թե չէ։ 3 տարի, 3 տարի մարդած բախվել, այս օրենքը կա թե այս օրենքը չկա։ Սա էտա ուզում իմանա։ 3 տարի է այդ մարդու ընդամենը էտա ուզում իմանա։ Այի՜չ խոճոշ բազարներ արի ցարկել եք։ Բացի այդ հարցի պատասխանելուց, ախպեր, կա կամ ախպեր չկա։ Թողնես մեզ մեծ ընտրություններից առաջ հելելեք մտելեք ժողովրդի մեջ։ Նիկոլը Դավաճան, Դավաճանը դուք եք արտելում եք, որ դուք եք Դավաճանը, հա՞։ Ես չգիտեմ Նիկոլը Դավաճանա թե չէ, բայց դուք 100% Դավաճան եք։ Դավաճանությունը պոզով պոչով չի լինում։ Ենք տղեն, որ գնաց է, ես կնոջ տղեն ա, իրա մոտ աշխատել ա, որոշ տղեն ա։ Այդ չէ այլ տղեն։ Հա, այդ չրա, թենյակվա հետո ես, արշետ հետո ես գնելին է տղեն։ Իրանց դերեն են մի մեզ կակի տղեն։ Արա դուք գյուղապետ եք, այ, դու, հիմի նայք, դուք, այս կնոջ ծառան եք։ Այս կնոջ ստրուկը, այս կնոջ ստրուկը, լավ իմաստով ստրուկը։ Չեմ վիրավ, լավ իմաստով եմ այստեղ։ Այս կնոջ իրանց բոլորի ծառան եք։ Այ իր մարդուն։ Կամ դուք ծառայում եք, կամ ստարով հայտնի գործչի ասելով համապատասխան մի բան ըլում եք։ Խոսքս բոլոր համայնքի ղեկավարին, առանց բացառության լյուբոյ համայնքի ղեկավարին ա վերաբերում։ Լյուբոյ Հայաստանի Հանրապետության ցանկացած համայնքի ղեկավարին ա վերաբերում։ Վախ, վախածել ո՞րն արա։ Հայտնի դիշեր մենք այդ բոկալը շրեք տակներ, դու դիշ չեք արա, վախածելը ո՞րն է։ Բերում ես թուղթը, կոխում ես, արա էսի թուղթա թե թուղթի, էսի թուղթա, էսի պեչատա թե պեչատի, պեչատա, ստորագրությունը թե չէ, ստորագրությունը, արա ի՞նչ ա գրած, ի՞նչ Ելենա Մարկարյան արա, երբ որ քեզ դիմել են, ո՞նց է դա, Անատոլի Եսայանի թեմա, արա լավ է արա, ընդամենը 3 միլիոնանոց երկիր ա, որ սենց ուզենակ մի հատ են, հին ավանդական ձևով հարսանիք անենք, չէ՞։ Մի հարսանիքի ժողովուրդ մարդ ենք, լուրջ եմ ասում, մեզ նորմալ մեզ ղեկավարել պետք չի, մեզ մեզ լավ համադրելի կանոն, ասի, խոսա, սպասի, կազմակերպի, 3 միլիոն ընդամենը, էդ է Չինաստանում միած մի շենք ժողովուրդը, Չինաստանում մի շենքի լիազորի բանա գործառույթ է։
են արա հորում է Զիպիլը, Զիպիլը դես այ բարձելեմ տալու տանեմ 15 փողոցի դեմը լցեմ։ Խեթ Զիպիլը։ Էտո ձեր պետքը չի որը տեղա։ Հարցը տալու դու գյուղի ծերն ես ապրում խես ու չասեն կո գյուղի ծերն է կարող կողքի պետության մեջ է։ Գյուղի ծերում ապրում գյուղի հետ կապ չունի։ Մենք հենց կգցենք տենան գետ ասեն գյուղի հետ ով պիտի կապ ունենա ով չէ իշքան կենտրոնին մոտիկ կամ կենտրոնը որտեղ է կարանք իմանանք այս գյուղի։ Գյուղի կենտրոնը հերն անից էլ է։ Շինարարտի ուզում եք ասեք այդ շինարարտի խանութը գյուղի կենտրոնն է։ Էտով է քեզ ասել որ գյուղը ստիճ չի սկսում։ Այո, գյուղի ծերն է։ Այն կոմից գալուց ստիճ սկսում է գյուղը։ Չնդելն է։ Մի խոսքով ես հիմա գնում եմ համայնքապետին տեսնեմ։ Հլ դեռ չգիտեմ Արբատի հետ ոնց ենք վարվելու։ Իրան էլ երևի տեսնեմ։ Իրան էլ պիտի տեսնեմ, խնդրեմ։ Այսօր մարտպետարան գնալու ենք, թե այստեղ ժամանակապակ։ Դե որ իմի մարդը ցանկությունը հայտնել հանդիպել զրուցել։ Այս անգամ թե կփչի։ Հա, նա կամ հանդիպեն, հեսա կզանգեն կտեսնենք ինչ ֆորմատով ենք հանդիպում։ Եթե ստանանք հարցերի պատասխաններ, կստանանք։ Այս թղթերը սա վերջու, հատկապես սա։ Ես ուզում եմ իմանամ Ելենա Մարկարյանովը։ Կողքի բնաբանն է, բայց նա չի խախտել։ Նոր այսօր առավոտ իր աղջկան տեսել եմ, ասում է, բանը, մեր թղթերը մաքուր է, ու ես գիտեմ, որ արվի վրա իր զաբորնա դրե, փաստացի հիմա, հենց հիմա իր շիֆրնա դրած փակած։ Ելենա Մարկարյանը բացակայում է, կարան մի անգամ պանսեն։ Երկրում չի գցում են այնտեղ։ Չի, հա, դե երբ կգա, կարող մի 10 տարի հետո կգա, չի գա, տենց։ Բայց ինչով է հիմնավորում, որ Ելենա Մակարյանն է խախտողը։ Այ այդ այն։ Ինչա չի ասում։ Չէ, պիտի հիմնա, չէ՞ որ ասի։ Չափագրողը բերել չափել տվել, որ համոզվածա 3 մետր 60 սանտին։ Բացել անդամները 60 կամ 40 սանտի, մնացած 3 մետրը Ելենա Մակարյանն է, երբ որ պարզաշկով երևում է, որ ուղիղ է դրած զաբորը Փարիզը նրա, ուղիղ է գնում, փողոցին զուգահեռ ուղիղ գնում է։ Կներես Հասմիկ ջան, փոխելով, տես, հետաքրքիրը որն է, իրանք գիտեն դա, նախ մարզպետարանը չի կարա ազդի ընտրովի պաշտոն զբաղեցնող մարդու գործառույթների վրա, չունի ազդեցություն, որովհետև մարզպետը նշանակովի է, համայնքի ղեկավարը ընտրովի է, ավականն ընտրովի է, հասկանում եք, չէ՞։ Իրանք էլ դա գիտեն, այդ օրենքները նենց է գծած, որ մեկը մյուսի վրա գցելով կարողանում են ֆրսնել։